Պարոն Հովհաննիսյան, տիկին Մանավազյան, հարցս վերաբերում է Ուժեղ Հայաստան կուսակցության վարչապետի թեկնածուին։ Հայտնի դարձավ, որ սույն կուսակցության ուժեղ վարչապետը Սամվել Կարապետյանն է, բայց Ուժեղ Հայաստան կուսակցության ցուցակի առաջին համարում հանդես կգա Նարեկ Կարապետյանը որպես անցումային համակարգողի կարգավիճակով թեկնածու։ Խնդրում եմ մեկնաբանել, եթե հիշում եք, Հայրենիքի փրկության շարժման ժամանակ անցումային վարչապետի թեկնածու էր Վազգեն Մանուկյանը, հետո երբ որ Դիմադրության շարժման օրերն էին, էլի անցումային վարչապետի թեկնածուի հարց էր քննարկվում։ Սրբազան շարժման օրերին նույնպես էլի անցումային վարչապետի թեկնածուի օրակարգն էր շատ բուռն քննարկվում։ Ի՞նչն է պատճառը, ըստ ձեզ, որ ընդդիմությունը այդպես էլ չի կարողանում դուրս գալ անցումային տրամաբանությունից և հոգեբանությունից, և արդյոք 26-ի հունիսի ընտրությունները հնարավոր է փակեն այդ անցումային ընդդիմության էջը։ Շնորհակալություն։ Տեսեք, այդ ուժի, այդ քաղաքական ուժի, ձևավորած քաղաքական ուժի, մտել է քաղաքականություն բազմաթիվ մանիպուլյացիաներով։ Հիմա նույն մանիպուլյացիան շարունակելով, մոլորեցնելով նաև հանրությանը, այդ անցումային թեկնածու, անցումային իրենք հասկանում են և գիտակցում են, որ օրենքին դեմ են դուրս գալի և օրենքը հավասար է բոլորի առաջ և չեն կարող ունենալ իրենց նշած ուժեղ կուշտ թեկնածուին առաջի համարում և փորձում են մոլորեցնելով հանրությանը ինչ որ իմիտացիա ստեղծեն և մտնել քաղաքական դաշտ, ինչը ես վստահ եմ և լիահույս եմ, ժողովուրդը շատ լավ գիտակցում է, հասկանում է, դուք ինքներդ նշեցիք մյուս ուժերի ժամանակ արդյունքում ինչ ենք ունեցել և ինչ ունենք։ Ես ուզում եմ նաև ասել, որ նույն տրամաբանության մեջ, ինչպես օրինակ Սամվել Կարապետյանը կարող է լինել իրենց հայտարարություններով առաջին համարում, եկեք չբացառենք, որ Սոլովյովն է կարող է լինել երկրորդ համարում։ Այսինքն եկել են մեր ժողովրդին ինչն են խաբում, ինչու են մոլորեցնում և ինչու են փորձում դաշտ նետել մի անուն, որի շուրջ կփորձեն բարեգործական իմիտացիաներ ստեղծելով հավաքել ընտրազանգված, դա կարծում եմ հերթական փուչիկ ֆեյք վիճակն է։ Մենք, ես անձամբ չեմ արձագանքում նման քաղաքական ուժին, հուսով եմ մարդիկ ևս կհետևեն և իրենց վերաբերմունքը ցույց կտան։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։